میبخه تیر موسس ورو به تف یز گیدم که سانان استاسنوخ بلور هرچری پتسخانده یو اید هرچری یز اندرل کومیچ یز کس اندرلن وش ازادس این جوغورتین پاس شیلس یو استرکوتیونیس گنا ասա նրանց, որ իրենց հայրերի, Աբրահամի, Իսահակի և Հակոբի Աստվածը քնած չէ։ Աչք դնողը միթե չի տեսնի, և ականջ ստեղծողը միթե չի լսի։ Ես կազատ եմ նրանց և կտամ ուրախության, խաղաղության և արդարության երկիր։ Դու Մովսես առաջնորդին նրանց, գնա, ասա Փարաոնին, որ բաց թողնի իմ ժողովրդին։ Քո խոսքերից ես հասկանում եմ, որ ամեն ինչ գիտես, և գիտես նա, որ երբ լքեցի Փարաոնի տունը, կորցրեցի ամեն բան, կորցրեցի խոսքի իշխանությունը։ Լսիր Մովսես, ես ստեղծել եմ այս երկիրը իմ խոսքի իշխանության, և այն քեզ հետ կնեմ։ Ես քեզ կսովորեցնեմ, թե ինչ պետք է խոսես։ Ես և ամբալիշտի հատությունը կտեսնես։